Բալկաններում ունենք Թրակիացիներին, Օդրիսյան թագավորություն, Գետեան ունենք, որը ռումինացիների նախնիներն են, բայց այդ այդքան պարզ չի, եկվորների հետ շատ են խառնվել։ Իտալիայում հարավում սամնիտներն են, կենտրոնում իհարկե հռոմեացիներն են, այսքան բան են, ամբողջ Իտալիան դեռ չեն կարողացել գրավել։ Էտրուսկներն են, ումից հռոմեացիները շատ բան են գողացել մշակութային առումով։ Էտրուսկները տեսնում ենք Կորսիկայում էլ տարածք ունեն, իսկ Սարդինայում արդեն տեսնում ենք Կարթագենի տարածքները, այս կանաչը։ Կարթագենը նաև Սիցիլիայում տարածք ունի, Կարթագենի մայրաքաղաքը այստեղ է, ներկայիս Թունիսի մայրաքաղաք Թունիսի մոտակայքում, տեսնում ենք Հյուսիսային Աֆրիկայի այս ափով շարունակվում է, գնում է, տեսեք այստեղ նավահանգիստներ ունեն տարբեր, Ջիբրալթարի նեղուցը երկու կողմից էլ կարթագենացիներինն է, նաև Իսպանիայի հարավում ունեն տարածքներ։ Իսպանիայում տարբեր իբերական եւ կելտական ցեղեր կան։ Կելտական այսպես գալիս են մինչեւ այս կենտրոնը, այսպես բարձրանում են վերև։ Իբերական այստեղ լուզիտաններն են, այստեղ արենքը արևաչիները,